Ադրբեջանը Սաֆարով եղբայրները կացնահարելով սպանել են իրենց հոր եղբորը։ Ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ 62-ամյա տղամարդը մահացել է երիտասարդների 1999 թվականին ծնված Արի Սաֆարովի և 2004 թվականին ծնված նրա եղբոր Վագան Սաֆարովի կողմից կացնահարվելուց հետո։ Դեպքը տեղի ունեցել անձնական հարաբերությունների շուրջ ծագած վիճաբանության ժամանակ։ Երիտասարդները դիտավորությամբ սպանել են իրենց հոր եղբորը, Սաֆարով եղբայրները բերման են ենթարկվել։